Զրո մինուսաբեր ճություն հանդիսանում են այս կառավարության մարդիկ, որոնի համար բոլորը ճիշտ ճանաչում եք, ես ինչպես եմ դոշ տվել, աշխանել ժողովուրդան, դες հուզվում եմ, եւ այսօր ես շատ փոշմանել եմ հանցագործներին, պարոն վարչապետը եւ բոլորի բերում պաշտոնիա նշանակում, ցանկանում են այդ գործը հարգելիներս պարտակեն, սարքեցին Երևան քաղաքի քնչական վարչության պետ Ջոն Ֆարֆանի գլխին, հենց քնչական կոմիտեի հանցախումբը, պատասխանատու եմ իմ բարերի համար, քնչական կոմիտեի նախագահի տեղակալ կրկնում եմ Այվազյան Արսեն, որը ժամանակին եղել է 6-րդ վարչության պետ, քրեականի աշխատող, իրավաբանությունից զուրկ հանցագործ, Մելիքյան Արտուր, բացարձակապես զրո իրավաբանություն, պատանք նիհար, որը Շինգավիթի քնչական վարչության պետ էր, Մարտիրոսյան Սամվել, որոն աշխատանքի շպրտել էին փողոց, հիմա վերականգնել են տարածքային վարչության պետ, ժողովուրդ ջան, ցանկանում են ապացուցված հիմնավորված հանցագործությունը, որ կեղծվել են փաստաթղթեր, անձնագրեր, փաստաթղթեր եւ մարդկանց մարդուց խլել են բնակարաններ, պարտակ են եւ քնչական վարչությունում են, ես նոր ընդեղից եմ գալել, որտեղ ծեցի եմ ենթարկվել, նոր նշանակված քնչական վարչությունում նոր նշանակված քնիչ Հարություն Նիքալյանի կողմից, որը առաջ Վալենսիա Սեբաստիա քնչական բաժնում էր աշխատում եւ այդ ժառանգության գործով էր զբաղվում, մտել եմ ես նոր Երևան քաղաքի քնչական վարչություն, ասում են, որ ես վարչության պետին եմ ուզում, դու գալիս ա ինքը նստած այնտեղ սպասում եմ, իրան տեսնում եմ, ասում եմ, ինչի համար եմ ես հեղափոխություն արել, եթե այսօր բոլոր հանցագործները վերականգնվում են աշխատանքին, եւ այդ մտավ ինքը իր աշխատասենյակ, դուրս եկավ ու սկսեց իր բռունցքով հարվածել ու սեռական բնույթի հայհոյանքներ տալ, առկա ապացույց տեսախցիկները Երևան քաղաքի քնչական վարչության եւ ձայնագրությունները, ժողովուրդ ջան, ես հիմա գնում եմ հաղորդում տամ գլխավոր դատախազություն, բայց հույս չունեմ, որ գլխավոր դատախազությունը եւ հատուկ քնչական ծառայությունը դրան ընդհատ կտա, փաստը հենց հիմա 5 րոպե առաջ է կատարվել, նոր Երևան քաղաքի վարչությունից ես եկա տաքսիով, որպեսզի հասնեմ, ասի լրագրողներ կլինեն, բոլորին ցույցը ասեմ, դա ժողովուրդ ջան, դուք իսկ բոլորը ճանաչում եք, հոգով, սրտով, ջիգարով, բջիջ առ բջիջ պայքարել ենք, կանգնել ենք այս իշխանության կողքը, բայց անկեղծ եմ ասում, ես ասում, այո, ես անկեղծ եմ ասում, ես շատ ջիրավորված եմ այսօր, ինչու, ինչքան հանցագործ էլեմենտներ կա, բոլորին պաշտոնա տալիս, ովա քնչական կոմիտեի նախագահ Հայկ Գրիգորյանը, նա մասնակետ չի, ես կարող եմ ասել 100 անգամ շփվել եմ իր հետ, ով են նրա տեղակալները, Այվազյան Արսեն, մենք միլիցիա, միլիցիոն տանում են քնչական վարչության, քնչական կոմիտեի նախագահի տեղակալ են տալի, Մելիքյան Արտուր, Մարտիրոսյան Սամվել, կրկնում եմ 100 անգամ կրկնեմ, սիրտը չի հանգստանա, հիմա կառավարության մոտ ինչ պահանջվեք եք, հիմա ես եկել եմ կառավարության մոտ, ես չգիտեմ կընդունեն թե չէ, ընդունի, որ հենց հիմա այս վարկյանին աշխատանքից ազատում է քնչական կոմիտեի նախագահ Հայկ Գրիգորյանին, քնչական կոմիտեի նախագահի տեղակալ Այվազյան Արսենին, Մելիքյան Արտուրին, քնչական կոմիտեի տարածքային վարչության պետ Մարտիրոսյան Սամվելին եւ բոլոր հանցագործ էլեմենտներին, Երևան քաղաքի քնչական վարչության պետ հրաշալի պրոֆեսիոնալ իրավաբան, կարող եք գնալ հետաքրքրվել եւ իմանալ, մեծն հայ եւ մեծն մարդ, պարոն Ջոն Ֆարֆանի գլխին սարքեցին այս մարդիկ, հարգելիներս, եւ ազատել տվեցին աշխատանքից, Երևան քաղաքի քնչական վարչություն Ջոն Ֆարխանի ղեկավարությամբ, երբ որ մտնում էին հարգելիներս, հրաշալի տղաներ էին աշխատում, պրոֆեսիոնալ իրավաբաններ, քննիչներ, հանգիստ, խաղաղ, հոյակապ տղաներ էին աշխատում, եւ այսօր Երևան քաղաքի քնչական վարչության պետ է նշանակել պարոն Ջանգիրյանի փեսուն, Վարդանյան Անդրեին, եւ հարգելիներս, ես էլ երկրորդ անգամ ես գնում եմ այնտեղ իմ գործերի հետ կապված, տեսնում եմ ինչքան հանցագործ կա, հանձինս Միքայելյան Հարությունի, որ այսօր 10 րոպե առաջ ինձ ծեցի ենթարկեց Երևան քաղաքի քնչական վարչությունը, կարող ենք մի փոքր ուշ միացանք, խնդրեք, հա, ծեցի
Ծեցի ենթարկեցի ինձ հենց նոր ժողովուրդյան քնչա Երևան քաղաքի քնչական բարձությունում Հարություն Միքայելյանը աշխատում էր քնչական կոմիտեի երեխաներ Երևան քաղաքի քնչական բարձության Մալացիա Սեբաստիա քնչական բաժնում հանցագործ էլեմենտ Երբ որ ես գնում եմ ժառանգության հարցերի քրեական գործերի շրջանակներում որտեղ անձնագրեր են կեղծվել փաստաթղթեր են կեղծվել ապացույց դրա համար իրավաբան պետք չի լինել ժողովուրդյան կարակ գնաք քրեական գործի նյութերը վերցնել կարդալ նա սերական բնույթի հայոյանքներ էր տալի այդ գործի իր բարույթում էր ամենավերջի ձևով հարցակում էր ջուրեր շփում եւ այլն հիմա տեսնեմ այս մարդը տեղափոխվել է քաղաքի վարչություն քնչական մի հրաշալի տղայի տեղը աշխատում Դավիթ Կիրակոսյան մի հոյակապ տղա պրոֆեսիոնալ մասնագետ հանել են այդ տղային գործից Հետո ինքնին հիշում եք դիկիններին երբ էստեղ ինչ որ բողոքի ակցիան Այո, ես ասեմ։ Դուք բոլորին կստանաք։ Այո, այո, ես եմ Լենի Միքայել։ Որպես Նիկոլ Փաշինյանին։ Աջակից, այո, ես հիմա ժողովի շատ ուրախ եմ, որ ես հասցրեցի լրագրողներ ջան, որ դուք էստեղ եք, այո, իմ այս դեպքը իրոք էլի վերաբերելի ապացուցելի է։ Ինչու՞, որտեղ ես այն Լենի Միքայելյանն եմ, երբ որ ես էստեղից անցնում եի, հա մարդիկ կաննել են իրանց ուզող հարցերի շուրջ բողոքում են կառավարության դեմ, այո, ես բոլոր որին ասում էին որ հանգիստ գնացեք նստեք պաշտպանում է իշխանությունը բայց այսօր ես ինքս եմ անպաշտպան այո երեխա լրագրողներ ջան ինչքան հանցագործ կա աշխատանքի հետ տեղավորվում հանցագործ հենց նոր 10 րոպե առաջ կրկնում եմ ինչ ծեցի են ենթարկել Երևան քաղաքի քնչական բարձության քնիշ Միքայելյան հիասթափված եք հիասթափված եմ մինչև կոկորցս եթե այսպես շարունակվի մենք պետքա ոգի կանգնենք եւ հրաժարականը պահանջենք վարչապետի ասում եմ ես Նելի Միքայելյանս այն այլանդակությունները որ ես տենում եմ քնչական կոմիտեյում է կատարվում կպատմեմ ավելի հատուկ քնչական ծառայություն է կատարվում ոստիկանության քրեական բանդայում է կատարվում անհնար է ժողովուրդ ջան հոմեն չեք զոհվելու այս իշխանության համար անհնար է ժողովուրդ ջան հնարավոր չի ինչ այլանդակ արարքել քրեական բանդան ընդած իմ հետևից ինձ հետևում է ինչի համար չգիտեմ պատմեմ ավելին տղաները հրագրողներ ջան շատ սակ փաստված վերաբերելի ապացույցներ եմ ասում ամեն իմ տառը ապացուցված հիմնավորված է աստու առաջ ժողովուրդ ջան ուրեմն Երևան քաղաքի քնչական կոմիտեի աշխատում էր անցաթուք գրող Լիլիթ Պետրոսյան երբ որ ես ինձ վերաբերելի քրեական գործերով գնում եմ կոմիտե Լիլիթ Պետրոսյանը որը հանդիսանում է Աղվան Հոսեփյանի նախկին քնչական կոմիտեի նախագահի վարորդի Տիկնազորի Սիրուհին որին երեխեք ջան աստու առաջ եմ ասում երթվում եմ բոլոր սրբություններով սեփական աչքերով եմ տեսել թե ինչպես է լրիվ մեկ իր անցագրային բաժնում այո գետնի վրա պարկած սերական հարաբերություններ ունենում Աղվան Հոսեփյանի Թիկնազորի աշխատողի հետ որի մասին բարձրաձայնել եմ խնդրել եմ տեսախցիկները հանել ձայնագրությունները հանել լսում եք ժողովուրդ ջան չեն հանել Աղվան Հոսեփյանը գնաց եկավ այս Հայկ Գրիգորյանը ասացի որ անցաթուղթ դրող Լիլիթ Պետրոսյանը բոլոր քաղաքացիներին հանձինս իզնից Երբ որ գնում էի քնչական կոմիտե հարցերի շրջանակներում գումար էի պահանջում որպեսզի այդ հարցերը լուծի եթե գումար չեք տալու ուրեմն կոմիտե մի մտեք նա նորից նրան աշխատանքից չազատեց Իմիջիդ հիմա այդ Լիլիթ Պետրոսյանը այդ անբարոյական աղջիկը, որին լրագրողներ ջան, սեփական աչքերով եմ տեսել, երթվում եմ աստու առաջ, ես բաց երկնքի տակ, ամբողջությամբ մեծ։ Ձեզ փողը զփակության համար։ Չեն կարա, դա ապացուցված է, ես դա 2018 թվականից եմ ասել, գրել եմ իմ դիմումներով, ասել եմ դատական նիստերով, եթե մարդը զգում է, որ ինքը ես սխալ եմ, ինքը 3 տարի առաջ կարար դիմեք եւ պահանջել։ Այդ աղջիկը կատարյալ անբարոյական եւ այսօր քնչական կոմիտեում ինչպես նախկինում Աղվան Հոսեփյանի գործանողներ այսօր են եկել են այս նույն կազմը հարգելիներս եւ թևերը փրած պաշտպանում են Լիլիթ Պետրոսյանին որի ապօրինի գործողությունների պատճառով ես այսօր դատարանում եմ ժողովուրդ ջան Ձեր ակնկալիքներն ու սպասելիքները Իմ ակնկալիքներ չունեմ ժողովուրդ ջան Դուք երևի բոլորդ ես զարմանում եք ես հիմա եկել եմ պարտադիր պետքա վարչապետին տեսնեմ եթե վարչապետը չընդունի ես կգնամ իրա տուն
ես աստու առաջ արթան մարդ եմ, ես իրեն ինչպես որ ձեզ եմ ասում, կներկայացնեմ, եթե միջոցներ չներկայացնի, չհերացնի քնչական կոմիտեի նախագահին, քնչական կոմիտեի նախագահի տեղակալ այն դժվացքների բանդա հանցախուն կարամ ապացուցեմ ժողովուրդ ջան, Այվազյան Արսեն, Մելիքյան Արտուր, Պողոսյան Գրողուցապ, Եվ այնտեղ Արմանը ի՞նչ է դրա անունը։ Այն միստրի կան Մաթեոսյան Սամվելի, մենք կկանգնենք ոտքի եւ այս վարչապետին, որի համար ես դոշ եմ տվել, բջիջ առ բջիջ պայքարել եմ, կպահանջեմ հենց ինքս ղեկավարեմ հրաժարականը։ Մենք այսպես երկար ապրել չենք կարող, մեր կյանքը գնում է դեպի զոհի, հնարավոր չի ժողովուրդ ջան, հնարավոր չի։ Այդ նույն քնչական կոմիտեն մի քանի ամիս առաջ ինձ գլխին սարքեց, Մելիքյան Արտուրը ինձ զանգում ու կանչում է իր ամոր, ու ես գնում եմ, ու այս նույն Լիլիթ Պետրոսյանի միջոցով իրանց գործակալն է, իմ գլխին դրեց 258-րդ մաս, պատկերացնում եք, նման հանցագործության դեպք չի եղել։ Տիկիններ, նշեցիք, սպասեք այնքան, հա մինչև որ վարչապետի հետ հանդիպեք։ Հա, ես հիմա վարչապետի հետ հանդիպում ենք ուզում, եթե վարչապետը չհանդիպեց, ես այս ամեն ինչը, ինչ որ ձեզ ներկայացրեցի, տեսախցիկները, ձայնագրությունները, տառ առ տառ, հնչյուն առ հնչյուն, կապացուցեն և կհիմնավորեն։ Եթե չընդունեք, կգնանք վարչապետի տուն, եթե չի ընդունի, դա բարոյական քայլ է, ես անկեղծ եմ ասում, եկեք ժողովուրդ ջան, ոտքի կանգնենք, այս մարդու հրաժարականը պահանջենք, հնարավոր չի, ինչքան խուժան, փողոցային այլանդակ, անմակարդակ, անգրագետ, ոչ մասնագետ հանցագործներ կա, բոլորին աշխատանքի են տեղավորում, հանձինս քնչական կոմիտեն, բանդա, ես այսօր գալիս եմ Երևան քաղաքի քնչական վարչությունից, ու ես ապշած եմ, թե ինչ տականքի են այսօր աշխատանքի տեղավորել, Հարություն Միքայելյան, որը ինձ ծեծի ենթարկվեց, ծերական բնույթի հայհոյանքներ տվեց, ումը գնամ բողոքեմ, ումը գնամ, մի քանի հատ նորմալ դատախազներ կան, որոնց չեն թողում որ գործնեություն, անդրադառնամ հատուկ քնչական ծառայությունը, բարդակ, այնտեղ ընդամենը 4 հատ նորմալ քնիչ կա, Մուշեղյան Հրաչ, Ավետիսյան Վազգեն, Ժան Կոչյան, Գեղամ մեկել ընդեղ, ընդեղ քնիչ գոյություն չունի, այս 2017 թվականից ասում ենք, հատուկ քնչական ծառայությունից հեռացրեք Արուսյակ Ալեքսանյանին, այլանդակության մի տիպար, մոտը գնացել են քննիչի հետ վերաբերյալ առերեսվելու, ժողովուրդ ջան, առանց չափազանցացնելու, կես մետր յուպկեն հագը, կես մետր սիգարետը բերանին նստելա, ասում ասեք լսում են, անմիջապես իրանց ղեկավարին գրել են, անգրագետ, անբարոյական, վերջապես մենք թասիբ ունենք, նամուս ունենք, արժանապատվություն ունենք, այս տարքի մարդուն քնի չեն լնում հատուկ քնչականում, և որոնց աշխատանքի չեն անում, ըստ իր արտահայտության Արուսյակ Ալեքսանյանը հատուկ քնչական ծառայության քնիկը, այս Խաչատրյան ինչ է, Գագիկի բարեկամն է, այն որ պետք է դրանց բարեկամներն ու ծանոթները մնան աշխատեն, մեզ ինչի հանեցիք փողոց, ես ինչի համար եմ փողոց դուրս եկել։ Տիկինները, շատերը այսօր ձեզ պես գողոքում են, որ խոստումները չեն կատարվել, հա՞, ինչ է կարծում, նոր հեղափոխություն է սպասում։ Այո, նոր հեղափոխություն, ես ինքս պատրաստ եմ, ես այնքան արժանապատվություն թասիբ ու պատիվ ունեմ, ես ասում եմ ժողովուրդ ջան, դուք բոլորը տեսել եք, ինչ անզնորած նվիրյալ ոտքի եմ կանգնել պայքարել եմ, բայց այսօր հնարավոր չի, հիմա դեպք է պատահել իմ հետ, ուր գնամ, ուր գնամ, ցավս տանեմ, ոչ դատախազություն եմ վստահում, մի քանի հատ դատախազներ կա, հատուկ քնչականում այլասերված է Արուսյակ Ալեքսանյանը, ինչպես նաև հատուկ քնչական ծառայության պետի տեղակալ Վալոդյա Հովանիսյանը, մի այլանդակություն, բացարձակ հաղորդում ես տարի հանցագործության մասին փաստերով, ապացույցներով, հարգելիներս, ոչ մի քննության ենթակա չի, եւ ինչը կարող ենք մենք արձանագրել, կարող եմ ստեղ ժամերով խոսել, որ այն ինչ որ տեղի ունեցավ այս երկրում, հա, բոլորս ոտքի կանգնեցինք ցավի, դարդի, վիրավորանքի, չէ, ատելությունն ու արհամարանքը, անօրինականությունը հաց ուտելու պես հաճախակի են դառը մեր համար, դրա համար մենք ոտքի կանգնեցինք, ճիշտ է, ասպատակվել եւ բնաջնջվել էր հայ մարդը իր հայրենիքից, հայ մարդու ինքնագնահատականը հավասարվել էր զրոյի, մեզանից խլել էին արժանապատիվ ապրելու իրավունքը, ճիշտ է, բայց ոչինչ չվերականգնվեց, դեռ ավելին, ինչքան լավ մասնագետներ ունենք, բոլորը աշխատանքից դուրս են անում, հիմա Երևան քաղաքի քնչական վարչությունում երկու հրաշալի տղաներ կան, պրոֆեսիոնալ մասնագետներ, ես այսօր լսեցի, որ դրանց են աշխատանքից անում, ես չգիտեմ մենք ինչի համար ենք ոտքի կանգնել, հա,
որենց բանդան դաստե աշխատի, հա? Այվազյան Արսենի նման, Հայկ Գրիգորյանի նման, այդ Անտեր Մելիքյան Արտուրի նման, Մաթևոսյան Սամբելի նման, հատուկ քնչական ծառայության քնչական այդ հատուկ քնչական ծառայության պետի տեղակալ Հովանեսյան Բալոզայի, քնիչ Արուսյակ Ալեքսանյանի, անցաթուղթ գրող քնչական կոմիտեյում Լիլիթ Պետրոսյանի նման, ամբողջ դատարանների գրասենյակները այլասերվածների բանդա, բողոքես ներկայացնում, չեն ներկայացնում, չեն ընդունում, այդ ցավը տանեմ, եթե այս այլանդակները պիտի մնային, ես ինչի համար եմ բողոքել։ Այո, ինչ ծեցի են ենթարկել, նոր այստեղս քաշ քշեց, ես ցույց տվեցի ինձ, ասեցի հենց հիմա տեսախը, նոր, 10 րոպե առաջ, ասի հենց հիմա տեսախցիկներն ու ձայնագրությունները հանեք, զանգեցի 230301, հենց Երևան քաղաքի քնչական վարչության առաջի հարկի, ասի պարոն Վարդանյանի հետ միացրեք, քարտուղարուին չմիացրեց, բայց պարոն Վարդանյանը տեսախցիկներով շատ լավ տեսնում է, դե առաջի հարկում ո՞նց էր Հարություն Միքայլյանը, իմ վրա հարձակվել, ինձ ծեցում, եվ իմ նկատմամբ սեռական բնույթի հայհոյանքներ էր տալի։ Եթե հարձակվեց ինձ, այսպես քաշքշում էր ու խփում էր, բոլոր այդ քնիչները առաջի հարկի հարձակվել, հավաքվեցին եկան, բայց նրանք ցուցմուկ չեն տալ, նրանք խուլիգանների մեկն են, ինչքան լավ մարդ կա, ասում եմ, հանել են գործից, հարգելիս, ինչքան հրաշալի, Ջոն Պարխոյանի ղեկավարությամբ, եթե դուք մտնեիք Երևան քաղաքի քնչական վարչություն, երեխաներ ջան, կհիանայիք, պրոֆեսիոնալ մասնագետներ են, բոլորին հանում են գործից, հանցագործներին բերել, այսինքն չի լինի, վարչապետը թո մտածի, ոտքի կկանգնեմ, ես